Ողջույն, սիրելի ընկերներ, այսօր հայ ինքնության խոսքը հաղորդաշարի հերթական թողարկումն է, եւ այսօր մեր հյուրը Սարգիս Տեր-Եսայանն է։ Սարգիս Տեր-Եսայանը ծնվել է 1980 թվականին Երևան քաղաքում, ավարտել է Եղիշե Չարենցի անվան դպրոցը, այնուհետև ուսանել եւ գերազանց ավարտել է Երևանի պետական համալսարանը, նաեւ մագիստրատուրա։ Սարգիս Տեր-Եսայանը ակտիվ քաղաքական եւ հասարակական կյանք է վարում 2018 թվականից ի վեր, եւ նաեւ իրավունքի եւ արժեքների գերակայություն իրավապաշտպան հասարակական կազմակերպության նախագահն է հանդիսանում, եւ անտարբեր չի կարող մնալ մեր հայրենիքում տիրող այս բարոյահոգեբանական իրավական ողջ մթնոլորտին։ Այսօր Սարգիս Տեր-Եսայանի հետ զրուցելու ենք եւ միջազգային եւ նաեւ ներքին մեր երկրում տիրող իրավիճակի մասին։ Շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Ձեզ եմ շնորհակալ, իմ պարտավորությունն է ձեր հրավերն ընդունել եւ լուսաբանել մեր ժողովրդին, իրազեկել ինչ է կատարվել եւ ինչու կատարվեց ամենը։ Շնորհակալ եմ։ Պարոն Տեր-Եսայան, դուք քանի որ ավելի շատ վերլուծում եք եւ նաեւ կարելի է ասել, որ որոշ չափով արդեն հասցրել եք միջազգային վերլուծաբան փորձագետ լինել, ես այս պահին հետաքրքրված եմ կոնկրետ Կոսովոյի հակամարտությամբ, ինչի հենց այս օրերին նոր թափ առավ այն, եւ եթե համեմատենք մեր Արցախյան հակամարտության հետ, ինչ ընդհանրություններ ու ինչ էական տարբերություններ կգտնենք, խնդրեմ ձեր վերլուծությունը։ Այո, այսօր շատ արդիական է աշխարհ բոլոր այդ օջախներում, որտեղ հետ խորթային երկրների մոտ առաջացավ այս խնդիրը, նաև Յուգոսլավիայում նախկին առաջացավ, Կոսովոն բոլորս գիտենք, որ ինքը Սերբիայի տարածքային ամբողջականության մի մաս էր, բայց քանի որ ալբանացիները ավելի ուժեղ գտնվեցին եւ արևմտամետ էին եւ իրենք, այսպես ասած, ՆԱՏՕ-ի պրոտեժեն ունեն, իրենք Կոսովոն իրենցով արեցին, այսպես ասած, մի քիչ ժողովրդին հասանելի լեզվով ասեմ։ Իրենք ստանալով ՆԱՏՕ-ի, այսպես ասած, երաշխավորությունը, սկսեցին Սերբիայում բնիկ էթնիկ սերբերին մաքրել այդ տարածքից եւ միևնույն ժամանակ, այսպես ասած, մեծ եղեռնագործություն արվեց հենց ալբանացիների կողմից սերբ քրիստոնյա սերբ ժողովրդի հանդեպ։ Այսպիսով 10% սերբ է ապրում այսօր իրենց պատմական հայրենիքում, այն էլ Կոսովոյի հյուսիսում Սերբիայի սահմանում։ Օրեր առաջ փորձեցին Կոսովոյի իշխանությունները այդ 10%-ին էլ անեն, էթնիկ զտում անեն այնտեղից եւ վերջնականապես մաքրեն Կոսովոն սերբերից։ Եվ մենք տեսանք, ինչպես Սերբիայի նախագահ Վուչիչը հայտարարություն արեց, որ ինքը պատրաստ է պատերազմի, այսպես պոպուլիստական հայտարարություն արեց, ինչպես անում էին նախկինում մեր իշխանությունները, որ նոր պատերազմ, նոր տարածքներ, բան, այսպես ոգեշնչում են ժողովրդին։ Այո, ներկայիս իշխանությունները պատերազմից առաջ նույնը արեց Վուչիչը, բայց մենք տեսանք, որ իր խոսքերը գործի հետ չհամընկնեցին եւ լռեց, եւ այսպիսով Կոսովոյի իշխանությունները մինչեւ սեպտեմբերի 1-ը ժամանակ են տվել սերբերին ապրող այդտեղի խեղճ ժողովրդին, որպեսզի լքեն իրենց բնորանը, իրենց տները։ Նույնը կատարվում է այսօր Աղավնոյում, այո, Բերձորում, եւ նույնը մեր իշխանությունների կողմից լռությունը եւ լուրջ համաձայնությունը, որպեսզի մարդիկ իրենց բնորանից բռնի ուժով տարահանվեն։ Նա ինչ է կատարվում, որ նայեք հակառակն է, այնտեղ կա տարածքային ամբողջականություն Սերբիայի, որ Կոսովոն ըստ ՄԱԿ-ի հռչակագրի նույնպես տարածքային ամբողջականության մեջ է մտնում Սերբիայի, բայց շատ-շատ երկրներ ճանաչել են Կոսովոյի անկախությունը, ընդունել են Կոսովոն որպես առանձին միավոր, և ՆԱՏՕ-ն էլ իր խաղաղապահներին բերել է, որպեսզի արտոնի հենց իշխանություններին, այսպես ասած, թիկնապահ դառնա Կոսովոյի իշխանությունների համար, ՆԱՏՕ-ի զորքերը, խաղաղապահ զորքերը։ Հիմա իսկ այս դեպքում, մեր դեպքում, որ Արցախը մեր պատմական հայրենիքն էր,
Արցախում ապրում էին հայեր ում բնորաններ, ում պատմական դարերի վեր եկած մեր հայրենիքներ, մեր մեծ հայքի անբաժան մի մասներ, մենք տարահանվում ենք, այսպիսով հակառակ պրոցեսն է։ Եվ ինչու համար է դա, քանի որ մենք գտնվում ենք Ռուսաստանի ազդեցության գոտում։ Սա Ռուսաստանի ազդեցության գոտի է եւ այդպես էլ լինելու է, քանի որ եթե մենք դուրս գանք Ռուսաստանի հետ բարեկամությունից, Ռուսաստանի հետ մեր դաշնակցային հարաբերությունից, միանգամից ամբողջովին Արցախը կդառնա թուրքական, քանի որ ՆԱՏՕ-ն այստեղ ընդունում է մեր տարածաշրջանում, ընդունում է Թուրքիային որպես ժանդարմ, այսպես ասած, Թուրքիային է ընդունում որպես այս տարածքների տեր տիրական, Թուրքիան ոնց որոշի։ Իսկ Թուրքիան ինքը արդեն ապացուցել է բազմիցս, թե Համիդի օրոք, թե այս նոր երի թուրքերի, մինչև Էրդողան, որ իրենք հակահայկական են, իրենք չեն ընդունում այս մեր տարածքները որպես հայկական, իրենք իրենց կեղծ պատմությունով համարում են Պանթուրանի մի մաս։ Հիմա հարգելի հայրենակիցներ, ի՞նչ ա դուրս գալիս, որ այս մեր տարածքում, եթե մենք հանկարծ Ռուսաստանի հետ մեր հարաբերությունները խզենք, որը փորձ արվեց հենց 18 թվականից նոր իշխանությունների կողմից, սկսեցին իրենք հիմքը դնել այդ խզելու և սկսեցին երկակի խաղալ, մի կողմից վազում էին արևմուտք, գրանտներ էին բերում, կոնվենցիաներ էին հաստատում տարբեր Ստամբուլյան, Լանզարոտեի, տարբեր ՄԱԿ-ի հռչակագրեր, Մարակեշի հռչակագրեր, ինչ ասում էր արևմուտքը, ախելոք անում էին, հակառուսական հռչակագրերել էին ստորագրում։ Եթե մենք դուրս գանք վերջնականապես Ռուսաստանի հետ մեր դաշնակցային հարաբերություններից, ուրեմն իմացեք, որ թե Արցախը վերջնականապես կորցնելու ենք, թե Սյունիքի մի մասը, Տավուշի, Գեղարքունիքի։ Այսպիսով ինչ է նշանակում, որ Կոսովոն նույնը ինքը խաղում է երկակի խաղ։ Կոսովոյի Սերբիայի նախագահ Վուչիչը ինքը երկակի խաղ է խաղում, ինքը շատ լավ տեսնում է, որ Կոսովոն միանգամից անցել է ՆԱՏՕ-ի հովանավորության ներքո, ինքը չի համագործակցում Ռուսաստանի հետ, ինքը նույնպես համագործակցում է Եվրոատլանտյան այդ դաշինքի հետ, որպեսզի իր իշխանությունը պահի, քանի որ ինքը հենց այդ դաշինքի կողմից նշանակված մի մարդ է, մի աշխատող է, քանի որ ինքը չի պաշտպանում սերբերի իրավունքները։ Եթե ինքը պաշտպաներ իրավունքները, ինքը անմիջապես Ռուսաստանի հետ դաշնակցային հարաբերություններ կստեղծեր, Ռուսաստանի կաջակցեր հենց այս Ուկրաինայի պատերազմում և կկարողանար պահել Կոսովոն, կկարողանար պահել իր երկրի ժողովրդի անվտանգությունը։ Այսպիսով մենք մեկ օրինակ տեսնում ենք Կոսովոյում, մեկ օրինակ տեսնում ենք Արցախում։ Արցախում ինչու չեն ճանաչում Արցախի ինքնավարությունը, Արցախը որպես առանձին պետություն, արևմուտքը ինչու չի ճանաչում, քանի որ նորից նշեմ, արևմուտքը ճանաչում է այս մեր տարածքում Թուրքիայի իշխանությունը։ Արևմուտքը հենց այդպես, ինքը հենց ճանաչում է Արցախը որպես Ադրբեջանի տարածքային ամբողջականություն։ Թուրքիայի պետությանը ճանաչում է որպես ՆԱՏՕ-ի կողմից նշանակված ժանդարմ այս տարածքում։ Հիմա մեզ ինչ է մնում, որ մենք հակառակ իրենց հակառակ ուժի հետ շատ սերտ հարաբերություններ կազմենք, դա Ռուսաստանն է, և երկակի խաղեր չտանք։ Ռուսաստանը շատ լավ տեսնում է, արևմուտքն էլ է շատ լավ տեսնում, արևմուտքը նույնը տեսնում է, որ մեկ գնում ես այն կողմ, մեկ գնում ես այն կողմ, չի վստահում արևմուտքը, եւս չի վստահում Հայաստանին, Ռուսաստանը եւս չի վստահում Հայաստանին։ Դա ինչ է նշանակում, մենք պետքա վերջնական մտածենք, կամ այս կողմ, կամ այն կողմ, եւ դա պատմությունը բազմիցս ապացուցել է, որ դեռ ցարական Ռուսաստանի ժամանակ, երբ որ կոտորում էին, չէ՞, արևմտյան Հայաստանում անցել էին արևելյան Հայաստան, միշտ ցարական Ռուսաստանի զորքերն էին գալիս, Անին ազատագրում, Կարսը ազատագրում, Երևանը չէին թողնում, որպեսզի… Բայց հայ դավաճանների ձեռքով նորից… Հա, նորից Անին հանձնվում էր, դա պատմությունը, դա անբեկանելի է և բոլորս տեսել ենք, դա կարդացել ենք, լսել ենք և պետք է մեզ դաս լինի պատմությունը։ Հիմա նույն ձև մենք կորցնում ենք Արցախը, քանի որ Արցախի իշխանությունները Արայիկ Հարությունյանի գլխավորությամբ երկակի խաղ են խաղում։ Ինչ եղավ 44 օրյա պատերազմի ժամանակ։ Մեկ անգամ չդիմեցին Հապկին,
որպեսի օգնություն։ Դիմեցին կեղծ ինչ-որ խորհրդի կարգով։ Բանավոր կարգով։ Բանավոր, այն էլ խորհուրդ, խորհուրդ հարցրեցին, ինչ անենք։ Բայց դա չէր նշանակում, որ այդպես հենց այդպես պետք է կանոնադրությամբ այդպես չպետք է։ Այո, հենց պետք է իրեն կոնկրետ ասեն, որ եկեք օգնեք։ Հենց Արցախը այն վիճակում էր, որ կոտորվում է, եւ հենց նույն արևմուտքի կողմից այդ իրենց արգելված կոնվենցիաներով կասետային, չէ, հենց ֆոսֆորային ռումբերով մեր ժողովրդին վերացնում էին։ Մեր ողջ ճայտասարությունը։ Այո, հենց խաղաղ ժողովրդին էլ էին բնակիչներին խաղաղ վերացնում էին, ու հենց ՄԱԿ-ը իր կոնվենցիաների հանդեպ իր աչքերը փակել էր, Միացյալ Ազգերի կազմակերպությունը, նույն Հռոմը, Վատիկանը, բոլորը լուրջ սպասում էին, թե ինչպես են իրենց ժանդարմը մեզ կոտորել։ Եվ Ռուսաստանին էլ այս կողմից չէին թողում, որպեսզի Ռուսաստանը միջամտի։ Ռուսաստանին ասում էին՝ լավ է, լավ է, քո օգնությունը պետք չի, մենք շատ լավ կռվում ենք, ուժեղ ենք, մենք կրելու ենք, հաղդելու ենք, չէ՞, հիշում եք, ինչ պոպուլիստական բաներ էին անում։ Տակտիկական նահանջներ էին անընդհատ։ Այդ նահանջների ընթացքում էլ հազարավոր զոհեր էին տալիս։ Եվ փաստի առաջ էինք կանգնում։ Այո, այսպիսով Կոսովոյում նույնը կատարվում է, ինչ սերբերի հանդեպ, ինչ Արցախում հայերի հանդեպ։ Սա այսպիսի մի վերլուծություն, որպեսի մենք հետագայում մեր ընկերները, մեր ժողովուրդը հասկանա ինչ է կատարվում աշխարհում։ Մենք բոլորս ասում ենք, որ Արցախը մեր պատմական հայրենիքն է։ Դեռևս անանյաշիրակացին, կաղանկատվացին, բոլորը իրենց պատմության մեջ անպայման նշում են աղվանքը, Արցախը որպես մեր հայրենիքի հին պատմական մի մասնիկը։ Երբ որ մեր Արցախը մեր հերոս տղաների կյանքով, արյամբ, նրանց կյանքի գնով ազատագրվեց, եւ մենք արդեն ունեցանք եւ Շուշի, եւ Տիգրանակերտը, եւ Դադիվանքը, եւ այսօր Բերձորը, չէ՞, որ Բերձորն էլ երբ որ ազատագրվեց, ասում էին, որ դա հայի կյանքի ճանապարհն է։ Վերջապես հայկական երկու պետությունները կյանքի ճանապարհով իրար միացվեցին, եւ հենց այսօր, երբ որ մեր հայրենակիցներին Բերձորում, Աղավնոյում եւ Ներքին Սուսում ընդամենը մի քանի օր է տրվել, որպեսզի իրենց տարիներով կուտակած այդ դառը քրտինքով ստեղծած տունը, տուն ու տեղը ամեն ինչը թողնեն եւ դուրս գան, էլ չեմ ասում, որ արգելվել է այրել եւ այլն, այս խնդրին այս պահին չանրադառնանք։ Ես խնդրում եմ ձեր մեկնաբանությունը, ինչի մենք մեր պատմական հայրենիքը որպես անկախ պետություն, որպես Արցախի ինքնորոշված հանրապետություն չկարողացանք միջազգայինորեն հանրությանը այնքան դռները ծեծել եւ այնպես աղաղակել, որ մեր Արցախ աշխարհը ճանաչվեր ոչ թե լիներ հիմա չճանաչված պետություն, այլ լիներ արդեն ճանաչված պետություն։ Ինչն էր մեզ խոչընդոտում եւ արտաքին խոչընդոտողները ըստ ձեզ ովքեր էին։ Եկեք այս խնդիրը մենք դեռ հետ գնանք դեպի 90-ականներ, երբ որ ազգային ազատագրական պայքար էր, երբ որ մեր ժողովուրդը ոտքի կանգնեց եւ միահամուռ սփյուռքով, Հայաստանով, Արցախով փորձեցինք ազատագրել մեր պատմական հայրենիքը եւ ազատագրեցինք, եկեք մենք նայենք, որ մենք այդ ժամանակ ազատագրեցինք մենակ մի մասը, դեռ մեր պատմական ութիքը մնաց այն կողմ։ Եվ ներսից չեն թողնում դա, ներսից այդ 90-ականների իշխանության ղեկավարությունը չէր թողնում, որպեսզի մենք ավելի առաջ գնանք, չէ՞, որ մենք դեռ պետք է ուտիքը ազատագրենք։ Ու ինչքան մենք ավել ազատագրենք, մենք հետո բանակցությունների ընթացքում խոսքը կգնար օրինակի համար Գանձակի մասին, որ Գանձակը տանք Արցախի անկախության դիմաց, ոչ թե որ Եվլախը տանք Արցախի անկախության դիմաց, ոչ թե տանք ամբողջ Արցախը կամ տանք 7 շրջանները։ Դա այն էր հարցը, որ երբ որ 94 թվականին զինադադար եղավ, այդ զինադադարը արդեն ի վնաս մեզ էր։ Զինադադար չպետք է լիներ, պետք է լիներ կապիտուլացիա, պետք է լիներ պարտադրանք հակառակ կողմին, որպեսզի իրենք ճանաչեն Արցախի անկախությունը արդեն այդ ժամանակ, քանի որ իրենք բարոյա լքված էին, իրենք պարտված էին, իրենք այսպես ասած դուխաթափ են եղել եւ չեն կարողանում էլ մեր դեմ կռվել։ Քանի որ ուժերը անհավասար էր, այո, մենք քիչ էինք, բայց մենք ավելի հաղթական էինք, ավելի ոգևորված էինք, մենք ազատագրում էինք մեր հողերը, իսկ իրենք չեն կարողանում կռվել եւ չունեին համապատասխան իրենց միավորները մեր դեմ կռվել։ Հիմա ինչա, ինչ կատարվեց։ Հենց այդտեղից 90-ականներից սկսվեց խնդիրը։ Այդ խնդիրը հենց այդ ժամանակ փչացվեց։
չթողեցին, որպեսզի ճիշտ հանգուցալուծվի։ Այն ժամանակ, եթե Ադրբեջանը հարկադրաբար ճանաչեր Արցախի անկախությունը, մենք միանգամից կունենայինք այսօր մի միավոր երկրորդ պետություն։ Հետո Արցախի ժողովուրդը կորոշեր միանալ իր պատմական հայրենիքին, Հայաստանին, թե կմնար անկախ որպես պետություն, դա իրենք կորոշեն, բայց մենք արդեն այս խնդիրը լուծած կլինենք։ Այսինքն 90-ականներից սկսած, մեր այդ ժամանակից սկսած արդեն քաղաքական ոչ ճիշտ դիրքորոշում արվեց, արդեն մեղավորները պարզ են։ Մեղավորները հստակ պարզ են։ Այո, շնորհակալ եմ։ Եվ գիտեք, Հայաստանում այսօր մի բարոյահոգեբանական իրավիճակ է տիրում, երբ որ ասում են, դե խոսալու փոխարեն գնացեք ազատագրեք, գնացեք պաշտպանեք, բայց եթե մենք գնում ենք եւ պաշտպանում ենք, օրինակ մեր զինվորները գնում եւ պաշտպանում են, եթե գերի են բերում այն կողմից, թշնամու կողմից, ասում են, դե մոլորվել է, անվնաս, մի հատ է լողացրեք, մի հատ է հյուրասիրեք ու հետ փոխանցեք իրենց, բայց երբ որ մենք ենք գերու կարգավիճակ ունենում, նրանք մտնում են եւ մեր հովիվներին եւ մեր քաղաքացիներին խաղաղ բնակչության և զինվորականներին երու կարգավիճակով տանում են, տեսնում ենք կադրերը, թե ինչպես են ստորացնում և սկսում խոշտանգելը։ Այդ դա հենց երկակի խաղեր խաղացող իշխանության մեղավորությունն է։ Նույնը կատարվել է Կոսովոյում։ Սերբերին գերի են վերցրել խաղաղ բնակիչներին, անգամ իրենց օրգաններն են հանել վաճառքի գերիների, անգամ այդ գործեր կան հարուցված, բայց բոլորը լռում են, արևմուտքը լռում է, Կոսովոյի անկախությունը ճանաչել է այդ դիկտատոր ալբանացիների, առնախում ալբանացիներին որպես պետություն են ճանաչել եւ ամեն ինչ ցենց անցել մոռացության են տվել։ Նույնը Հայաստանում մեր բազում գերիներին, հազարավոր մեր տղաների այդ զոհերը անտեսել են եւ հիմա ինչ որ մի նոր խաղաղության ինչ որ օրակարգ եւ Ադրբեջանի տարածքային ամբողջականություն, դա ի՞նչ է նշանակում, որ մեր քաղաքական իշխանությունները ճիշտ դիվանագիտական գործնություն չեն կատարում, չեն կարողանում աշխատել այդ մարդիկ։ Հասկանում եք, հիմա մեզ պետք է։ Իսկ միգուցե լավ աշխատում են իրենց, պստակ պատվերն են կատարում։ Հնարավոր է, մենք կարող ենք եզրակացնել, որ իօքուտ աշխատում են, իօքուտ այն մյուս կողմին, իօքուտ ՆԱՏՕ-ին։ Հիմա 44-օրյա պատերազմի ժամանակ հարգելի հայրենակիցներ, դուք կհիշեք, Ֆրանսիայի Սենատը մի այսպես օրակարգ բերեց Արցախի ճանաչումը որպես պետություն։ Եվ ովքեր խանգարեցին դա, գիտեք, British Petroleum-ի աշխատողը խանգարեց, հենց Ֆրանսիայի նախագահ Մակրոնը խանգարեց, որպեսզի հանգիստ բրիտանական այդ նավթամուղային այդ ընկերությունը իր հանգիստ Եվլախից նավթերն ու գազերը գնահատեն Եվրոպա, քանի որ այլընտրանքային էր դա Ռուսաստանի նավթի ու գազի։ Եվ այսպիսով մենք ինչ ունենք։ Մենք ունենք բարոյալեկված մի իշխանություն, ովքեր կորցրել են իրենց դեմքը, չեն կարողանում ճիշտ պայքարեն, հանուն մեր ժողովրդը։ Իրենք հանուն իրենց ներքին խունտայի են պայքարում, իրենց իշխանությունը պահելու համար, քանի որ իրենք հովանավորություն ունեն արևմուտքից, իրենք դա են անում։ Իսկ մեր ժողովուրդը լուր խելոք սպասում է, մինչև չգիտենք երբ։ Այդպես լուր սպասելով կարող է 100 տարի էլ սպասենք։ Չէ՞ որ ամեն ինչը միշտ ինչ որ մի արդյունքի հասնում ես, դիմադրության շնորհիվ ես հասնում դու այդ արդյունքին։ Ես դեռ 3 ամիս առաջ այս տաղավարում Հրան Սաֆարյանի հյուրն է եւ ասացի, խնդրեցի արցախցիներ ջան, դիմադրության արդյունքում դուք կպահպանեք ձեր պատմական հայրենիքը եւ ձեր չեն բռնի ուժով, ձեր չեն տարհանի ձեր ընտանից, ձեր բնորանից։ Եվ Արցախի ժողովուրդը հենց խելոք սպասում եմ, մինչև նախագանի ոնց կասի, ինչ կասի, եվ այնտեղ իշխանական ապարատը ինքն էլ է տրամադրված, որպեսզի Ադրբեջանի բոլոր ցանկությունները կատարի, կմահաճույքները իրականացնեն։ Տեսեք, եթե մեզ ասում են, խոսելու փոխարեն գնացեք պաշտպանեք, բայց եթե գնում ենք պաշտպանելու, ապա տեսնում ենք, որ մինչև մենք պաշտպանում էինք, բունկերից գրիչով գաղտնի ստորագրությամբ այդ ամենը հանձնվեց։ Նույնը հիմա, ինչ որ պոպուլիստներ են հայտնվել Արցախում, ինչ որ սոնց, եկեք Բերձորը պաշտպանենք, այդտեղ խոսալու փոխարեն։ Մենք ոնց կարող ենք այստեղից գնանք Բերձորը պաշտպանենք։ Այլավ 10-20 հոգի ընկերներով, մեզով կտա զենք, մեզով թույլ կտա, մեզով կթույլատրի մտնենք, հասնենք Բերձոր։
ինչ որ այտենց բաներ են խոսում, նույնն էլ 44 օրյա ժամանակ, երբ որ մենք քննադատում էինք, չէ, իշխանությունների սխալ։ Այո, իրականությունն էինք ներկայացնում։ Իրականությունը սխալ իրենց վարած քաղաքականությունը, մեզ ասում են, գնա կռվի, գնա սահման, գնա կռվի, հա։ Բոլորը կռվում էին։ Այո, զինվորագրվում էին կամ գնացել էինք, բայց հասկանում եք երևույթը, երևույթը մեզ լրացնում են կեղծ իրենց խոսքերով, պոպուլիստական բառերով։ Այսինքն լրացնում են իրենց նպատակը իրականացնելու համար, որով սահման, մեզ սահմանից արդեն բոլորին հանել ուղարկել են, մենք ո՞նց գնանք սահմանում կա։ Կամ գնանք սահման այն պարագ, որ գերի դառնանք, որովհետև այստեղից գրիչով հանձնել են։ Իդեպ, սիրելի հայրենակիցներ, կապիտուլյացիոն ակտի մեջ Բերձոր, Ներքին Սուս եւ Աղավնո համայնքների մասին, որ պետք է հանձնվեն Դիշնամու տիրապետության տակ, որևէ խոսք չկա։ Ես նաև ուզում եմ հիշեցնել, որ 2015 թվականին, երբ որ Արայիկ Հարությունյանը դեռևս որպես վարչապետ էր, իսկ հիմա աշխատում է նախագահ Արցախի Հանրապետությունում, Նիկոլի Սորոսի եւ այլոց հովանավորության տակ, Էրդողանի եւ Ալիևի հովանավորության տակ, նա 2015 թվականին ասում էր, որ Բերձորը հայերի համար կյանքի ճանապարհ է, որ մենք պարտական ենք պաշտպանել, պահպանել մեր հերոսների կյանքով ազատագրված Բերձորը։ Իսկ այսօր իր անձնական շահի համար, իր քաղաքական պատվերը իրականացնելու համար զոհաբերում է առանց ամոթի, առանց խղճի, զոհաբերում է Բերձորը, Աղավնոն եւ Ներքին Սուս համայնքները եւս, եւ եթե այսպես շարունակվի, ես վստահ եմ, որ մյուս համայնքները, որոնց մեջ ի դեպ չի բացառվում, որ նաև Երևան համայնքը, շուտով հերթականորեն, երբ որ հերթը հասնի նաև Երևան համայնքին, տրամադրվելու է Թշնամուն, եւ ինչ են անելու այդ ժամանակ։ Ես ցանկանայի ակամա հիշեցի Բիսմարկի խոսքերը, որ ասում է, որ երբեւե չենք տեսնում այնպիսի ստեր, երբ պատերազմի ժամանակ, որսից հետո եւ ընտրություններից առաջ։ Իրենք հենց պոպուլիստական ժողովրդին խաբելով գալիս են իշխանության, հիշում եք ինչեր էին ասում։ Անվճար առողջապահություն ամբողջ Արցախում, անվճար տներ, անվճար ուսում, ամեն ինչը անվճար էր, անգամ ծով են, չէ՞, ասում ցես ծովապ կտրամադրեն, կլողանակ, այնքան էին ստի մեջ իրենք խճճվել, որ Արայիկ, այո, ասում էր նավահանգիստ ենք սարքում, քանի որ մասնակցում էի ընտրությունների քարոզարշավին, խնդրեմ, հարց տվեք Արայիկին, որտեղ է այդ նավահանգիստը, ծովապը որտեղ է, ծովապը ուր գնաց, ուր մնաց, մարդիկ էլ կային արդեն ճոպանողիներ էին սարքում, պոպուլիստաբար, եւ այսքանը մեծ մեծ ծրագիր էր, որպեսզի մոլորեցնելով Արցախի ժողովրդին Արցախը հանձնվի փաստորեն, մենք դա կարող ենք եզրակացնել, չէ՞։ Այո։ Եվ եթե ունեք խոսք մեր հայրենակիցներին եւ Արցախում եւ Հայաստանում, խնդրեմ։ Հարգելի հայրենակիցներ, միշտ դիմադրության արդյունքում է լուծումը գալիս յոքուտ ժողովրդին։ Դիմադրություն ցույց տվեք, պայքարեք ձեր հողերի համար, ինչպես կարող եք պայքարեք, մենք էլ այստեղից քաղաքական ձեզ աջակցություն կցուցաբերենք, կլուսաբանենք, աշխարհին ցույց կանենք պայքարը, որ Արցախի հայրը չեն կոտրվել, իրենք պայքարում են իրենց հայրենիքի համար։ Չպետք է լքեք բնտները, եւ ես խնդրում եմ ռուս խաղապահներին, որպես իրենք եւս աչալուրջ լինեն, եւ միակ հույսը մեր Արցախի հայերի, միակ հույսը հենց ռուս խաղապահներն են, եւ Ռուսաստանը եւ Հայաստանը պետք է լինեն իրար հետ ամուր, ինդ եւ կառուցողական։ Այո, ռուս խաղապահներին հիմա փորձ է արվում նաեւ ինչ որ ասել, որ ռուս խաղապահն է մեղավոր, որ մենք դուրս ենք գալիս մեր տներից, բայց ես հիշեցնեմ, որ ռուս խաղապահը ընդամենը խաղապահ առաքելություն է իրականացնում, եւ քանի անգամ որ ես շփվել եմ խաղապահների հետ, ապա կարող եմ վստահեցնել, որ մեր ռուս խաղապահները իրենք իրականում իրենց առաքելությունը հիանալիորեն իրականացնում են, եւ նրանք որևէ խնդիր չեն կարող լուծել այս կամ այն Թշնամու կամ մեր օկտին, նրանք ընդհանրապես խաղաղությունը իրականացնողներն են, ինչպես ասում են, խաղաղության առաքյալներն են, եւ նրանք չեն կարող ասել, գիտեք, Բերձորից դուրս մի եկեք, մենք կգնանք հիմա ձեր Թշնամուն կսպանենք։ Ոչ, մենք պետք է կարողանանք, մեր դիվանագիտությունը պիտի լինի այնպիսի, որ մենք պահենք մեր կյանքով ազատագրվածը։ Եվ նաեւ, եթե ոչինչ չունեք ասելու, ես ուզում եմ հիշեցնել, որ
Գարեգին Նժդեհն ասում է. Անկախությունը, անկախ հայրենիքը, ինչպես տեսնում ես հայ երիտասարդ, իրավունք լինելուց զատ նաև պարտականություն են, որից խուսափող ժողովուրդները կորցնում են իրենց բարոյական գոյության իրավունքը։ Եվ նաև մեր հաղորդում այսօր ավարտենք հետևյալ խոսքերով, որը հենց այսօրվա մասին է։ Ըստ Նժդեհի, ժողովրդից է ամեն հաղթանակ։ Այո, ժողովուրդը ազատ ագրել է Արցախը, ժողովրդից է եկել ամեն հաղթանակ, անկարող ղեկավարից ամեն պարտություն։ Մնացեք բարով, կհանդիպենք հաջորդիվ։